Բանակում խաղաղ պայմաններում մահացած զինվորների մայրերն այսօր նախագահական նստավայր չգնացին։ Նախագահի նամակի հետքերով մայրերը եկել էին ազգային ժողով, փորձելով պարզել, թե երբի վերջո կձևավորվի որդիների մահվան գործերը քննող անկախ հանձնաժողովը։ Ամիսներ շարունակ նախագահ Սերժ Սարգսյանի հետ հանդիպում պահանջող ծնողները անցած ամիս նամակ էին հղել նրան, խնդրելով ձևավորել որդիների մահվան գործերը քննող խորհրդարանական անկախ հանձնաժողով։ Օրեր առաջ նախագահի աշխատակազմից գրավոր հավաստիացում են ստացել, թե իրենց առաջարկի կապակցությամբ նախագահը դիմել է ազգային ժողով։ Ազգային ժողովից էլ որդեկորույս ծնողներին պատասխանել է պետաիրավական հանձնաժողովի նախագահ Հովհաննես Սահակյանը։ Սահակյանը խոստացել է միջոցներ ձեռնարկել հարցի քննարկման համար, ասում է զոհված զինծառայող Արայիկ Մկրտչյանի մայրը Անահիտ Մկրտչյանը։ Ոչ մի բան առայժմ բավարարելու չբավարարելու հատ չկա։ Ես անուղղելի լավատես եմ, ինձ թվում է դրական նոտա է։ Հովհաննես Սահակյանի նամակում, սակայն, խոսք չկա հանձնաժողով ստեղծելու ժամկետների մասին։ Ծնողները որոշեցին զանգահարել պատգամավորին, սակայն ապարդյուն նա տեղում չէր։ Ճիշտ էլ կարող ենք պարոն Սահակյանի հետ հանդիպել։ Տարիներ շարունակ որդիների մահվան գործերը բացահայտելու համար պայքարի դուրս ելած ծնողները պնդում են, թե շարունակելու են պայքարել, մինչև իրական մեղավորները պատժվեն։ Պահանջում են նաև պատժել անցած մայիսին իրենց նկատմամբ բռնություն գործադրած ոստիկաններին, սակայն հատուկ քնջական ծառայությունում հարուցված քրեական գործը նրանց լավատեսություն չի ներշնչում։ Ոստիկանների հետ առերեսում չի կազմակերպվել, դատաբժշկական փորձաքննությունները դեռ պատրաստ չեն։ Տարիներ շարունակ մենք բողոքում ենք, ինչի հայտնվենք մենք փողոցում, որ իրավական գնահատական չստանան քրական գործերը, որ ոստիկանները մեզ հետ այս ձևի վարվեն, քաշքշեն, ծեծեն, ինչի համար։ Այսօր էլ ոչ մի նորություն չկա, ոչ դատաբժշկական եզրակացությունը կա, ոչ կանչել են, ոչ էլ երես վերես են արել։ Եվս մեկ անգամ որ էլ իրանք ուզում են այդ գործը ցենց կոծկեն քաղաքարբերության եւ ոստիկանության արարքը պարտակելու համար։ Ես հայտարարում եմ, ոստիկանապետը եթե հրաման ա տվել նման ձևի վարվեն սպանված զինվորի ծնողների հետ, ուրեմ ես չեմ տեսնում ոստիկանության բարեփոխումները, դա է բարեփոխումը։ Որդեկորույս մայրերն այսօր որոշեցին հանձնաժողով ձևավորելու ժամկետների մասին Հովհաննես Սահակյանի պարզաբանմանը սպասել ևս մեկ շաբաթ։